ուզում եմ անդրադառնալ մեր բարգավաճ Հայաստան կուսակցության գործընկերներին։ Պարոն Դալակյանը ասում է, որ այս հարցին պետք է լուրջ մոտիկանալ, պետք է քննարկել, չգիտեմ։ Պարոն Դալակյան, մենք միամիտ ասել քննարկում ենք, բարգավաճ Հայաստան կուսակցությունը չի մասնակցում։ Դուք պատկերացում ունեք մենք ինչ բուրըն քննարկումներ ենք ունեցել։ Դուք պատկերացում ունեք մենք ինչ հակամարտությունների մեջ ենք հայտնվել, մի կողմից ներմուծողներն էին իրենց շահերը առաջ տանում, մի կողմից արտադրողները, մի կողմից շինարարները։ Դուք դրան չեք մասնակցել, այսօր եկել եք անպակ գորգոր հայտարարություններ եք անում, ասում եք պետք է քննվի, ուշադրություն դարձվի եւ այլն։ Մենք դրան էս կառավարությունը մի տարի այդ հարցերը քննարկում է, հերիք չի։ Մենք հանձնաբան ենք խումբ ենք կազմի աշխատանքային, բուրըն քննարկումներ ենք անում, միջև գիշերը ժամը 6-ը, 7-ը, 8-ը մնում ենք այստեղ։ Այդ ցախ քննարկումներ ենք անում եւ որևէ մեր նախարարի կողմից առաջարկած փաթեթով որևէ զգացմունքային բան չկա, ամբողջը թվերի վրա հիմնված է։ Մենք ասում ենք, դուք համաձայն եք, որը լինի մրցակցություն, ասում եք այո, ասում ենք համաձայն եք, չէ՞, որ ձեր բանը ասելով տեղական արտադրողները լավ չասեմ, ձեր վրա չասեն նույնականացնումը, տեղական արտադրողները ասում են մեր ավելի լավն, ասում ենք հարց չկա, ձեր ավելի լավն, նա դնենք նույն գինը, ուրեմն դուք շատ կծախեք, ի՞նչն է խնդիրը, որևէ խնդիր չկա։ Կամ պարոն Բագրատյանն է ասած, կներեք, պարոն Հրանտ Մադացյանի ասածով, որ երկրաշարժին շենքերը քանդվել են, հայեն ժամանակ իրանական ցեմենտով չեն կառուցված եղել այդ շենքերը։ Դա դրա համար ասում եմ, որ փորձակնության չէ, ես ուրիշ բան եմ ասում։ Ես ասում եմ, որ ներմուծումը տվյալ դեպքում խթանում է նաև որակի բարձրացմանը, որովհետև միայն մրցունակ, միայն ազատ տնտեսական շուկայում է հնարավոր որակի եւ գների իջեցում եւ որակի բարձրացում, ինչին մենք գնում ենք։ Եվ այս քայլով մենք, չնայած մեր խմբակցությունում կան հակառակ կարծիք հայտնողներ, ովքեր ասացին, որ իմաց չունի պետուրք կիրառել, ամեն դեպքում մենք այդ պետուրքը ուզում ենք կիրառել ոչ թե որոշ սեփականատերերի համար, այլ մեր այդ գործարաններում առաջին հերթին աշխատողների համար եւ տեղական արտադրանքը խրախուսելու համար, եւ մենք որևէ նպատակ չունենք սրանով, չնայած մենք նաեւ սրանով պաշտպանում ենք տվյալ գործարանի սեփականատերերի շահերը, բայց մեր համար դա էական չէ, մեր համար էական է այդ գործարաններում աշխատողների շահերը պաշտպանելը։ Շնորհակալություն։